Փոքրու միջին ձեռնարկատերերը զայրացած են բազմաթիվ անգամներ իրենց շահերի պաշտպան ներկայացող ոմն Տիգրան Հովանեսյանի մառազմի հասնող հերթական հայտարարություններից։ Տեսա մի մամլո ասուլիսի կենտրոնում մի առատավոր մարդում մասին, որը որ ինչ որ չգիտես խի չկայացած մի հատ անեստապավորություն է ինքը թողում մարդկանց մոտ, որոնցի վայ գիտեք ինքը ես իմ ինքը ով է, բայց մենք քո իրան լավ ենք ճանաչում, 14 թվականից ենք ճանաչում, թե ինչ դավաճան է, շատ անգամներ եղել է իբր մեր կողմից է ինքը խոսացել կառուցման շենքի դեմ բողոքի ակցիա, ի փոքր միջին բիզնեսի հետ կապված բողոքի ակցիաներ էինք անում, մեկ էլ տեսնում էր, հեռվանում էր, գալիս էր, հետո հասկացանք, որ ինքը շատ դավաճան, ծախու, կեղտոտ անպետ մարդ է, որովհետև մենք էլ շատ վաղուց նկատեցինք ու իրան հեռացրեցինք։ Իրան ներկայացած փոքր և միջին պաշտպանը, ձեռներեսների պաշտպանը, դա ինչ է նշանակում, ում ա նա ճանաչում, ովքեր են իրան ճանաչում, ում ա նա պաշտպանը, կարող է նշել մարդկանց, որին նա պաշտպանել է, կամ որ հարցով է պաշտպանել։ Ու այսօր վարելությամբ նա քննադատում է մի մարդու, պարոն Ծառուկյանին, ով իրականում պաշտպանել է տվյալ մարդկանց, ով այս առօրյա տեղյակ նրանց բոլոր հոգսերից և ցավերից, ով իրականում օգնում է, ով անշահախնդի տրամադրել այդ տաղավարները, որպեսզի նրանք աշխատեն, ով իր քարոզարշավի ընթացքում նշեց, որ պատրաստ է հարկերից և տուրքերից թեթևացնել մարդկանց։ Իրականում Տիգրան Ասվածը, ով ներկայանում է փոքր և միջին ձեռներեցների պաշտպան, ես որպես ձեռներեց, որպես ձեռներեցների հիմնական մասը, հիմնական շփվող մարդ, ձեզ վստահեցնում, նրան ոչ մեկ չի ճանաչում, ոչ մեկին նա չի պաշտպանել ոչ մի հարցով, նա որևէ փաստ, որևէ հիմ չի կարող ներկայացնել, որ նա ինչ-որ հարցով պաշտպանել կամ եթե նաև չի պաշտպանել կամ մի անգամ նաև լսել է այդ մարդկանց։ Իրեն փոքրու միջին ձեռնարկատերերի, տաքսիստների, ավտոներկրողների իրավունքների պաշտպան հայտարարած մարդը հերթական անգամ ցույց տվեց իր դեմքը և ապացուցեց, որ կեղտոտ պատվեր է կատարում, ասում են նրանք։ Մեքենաների ներկրողների շահերն էր պաշտպանում, այդտեղ չկայացավ, հետո չգիտես խի տաքսիստների շահերը սկսեց պահել, չկարողացավ էտել հետ հարցերը ոչ մի տիպի լուծել, հիմա էլ անցել է իբր փոքր միջին բիզնեսի շահերն է պաշտպանում, և ինչ-որ մարդու մասին, մի հատ լավ մարդու մասին, որ սկսում է տենց հիմար դուրս տալ, ինքս շատ վատ մարդ է, որովհետև առիժ մոլեանուն է տալի, բայց չի մտածում, որ մենք կես բար պարոն Ծառուկյանին խնդրեցինք, որ պարոն Ծառուկյան մեր համար սես մի բան, այդ մարդը 3 տարով մեզ ամեն ձևի հարկերից է, բարձերից է, ազատել է, ինքիշ բարական իրավունք ունի, առևտրականի կամ առևտրոս բաղող, բիզնեսոս բաղող մարդու մասին բան խոսա, ու ինչ-որ չգիտես ընդեղ ասում է, որ ինքը ինչ բարեգործ, այ տղա, բա դու ես բարեգործ, դու մտա քո հարևանին 100 դրամ փող չես տվել։ Ովքեր իրան որ ճանաչում են, արդեն գիտեն նա իրանից ինչ է ներկայացնում, ու դրա համար մենք հիմա ուզում ենք արտահայտենք այն, որ եթե մենք ճանաչելով այդ մարդուն չենք ուզում, որ նա անիմաստ եղը մեր բարեգործ, մեր պարոն Ծառուկյանի անունից դնի այնպեսի տեղեկություններ, ոչ համապատասխան տեղեկություններ ներկայացնի և փորձի իրան ներկայացնել, որ ես տեսեք այսպիսի խոչեդոտներ եմ ունեցել, առիթներ եմ ունեցել, և ուզում ենք ասենք, որ նա իրենից ոչ մի բան չի ներկայացնում։ Ինձ համար շատ անհասկանալի է ընդհանրապես իր խոսացածների արձագանքը մնացածի կողմից, որովհետև եթե մի մարդ ներկայանում է տարբեր հասարակական կազմակերպությունների նախաձեռնող նախագահ անդամ, ու ընդհանրապես ոչ մի ասպարեզում չկա, տաքսիստների, ավտոներկրողների, անհատձեռներեցների, ընդհանրապես ինքը ինչ է արել այդ կազմակերպությունների կամ այդ խմբերի համար, որը որ գնահատվել է այդ խմբերի կողմից, այդ նույն բանը նման է, որ ինչ-որ մեկը հագնի ինչ-որ զինվորական զգեստ, մեդալները կպցնի դոշին ու դուրս գա հանրության առաջ նայեն, ասեն տեսեք մեդալակի ինչ-որ սպայակ կամ ինչ-որ մի բան, ուղղակի ռուսերին ասեմ սամազվանեց ինչ-որ սենց ինչ-որ առարկներ անում ինքը, ուրիշ ոչ մի բան։ Հերթական անգամ պատվեր կատարելով և Գագիկ Ծառուկյանի ու Ծառուկյան խմբակցության պատգամավորների վրա ցեղ շպրտելով ու նրանց անունը արատավորելու փորձ կատարելով, Տիգրան Հովանեսյան մոլախոտը փորձում է իր տեղը գտնել նոր Հայաստանում, ասում է Արմեն Ներսիսյանը։
Գնացել ես հիմիկվա կառավարությանն ես ուզում լղոզվես, ով քեզի կնդունի ընդհանրապես, եղավ հեղափոխությունը պրծավ, հիմա բարոյական իրավունք ունես դու Նիկոլ Փաշինյանի անուն 10 ու ինչ որ հելնես քեզնից դուս դդում հայտարարություններ ես անում։ Դու բարոյական իրավունք ունես, դու այդտեղ ոչ խելք ունես քերանաս ես երկրից, որտեղ քո նման առատավոր երևույթները պետք է Հայաստանում չապրեն, Հայաստանում պետք է ապրեն հայ մարդիկ, ովքեր բարեգործեն, ովքեր գիտեն մարդ ինչա, ովքեր գիտեն ժողովուրդ ինչա։ Օկտոբերով Գագիկ Ծառուկյանի մեծահոգությունից ու ներողամտությունից Տիգրան Հովանիսյանը երկրորդ անգամ նույն սխալն է կրկնում։ Ասում են փոքրու միջին ձեռնակատերերը եւ հավելում. Գագիկ Ծառուկյանի անունը արատավորելու առաջին փորձից անմիջապես հետո նա ներողություն խնդրեց եւ հայտարարեց, որ թուրիմացությունը տեղի ունեցել եւ որ ինքը որևէ կերպ չի ցանկացել Գագիկ Ծառուկյանին վիրավորել։ Եթե դուք իր հին տեսանյութը մի հատ փորձեք գտնել նայել, կտեսնեք այդ մարդը նույն այդ օրվա խոսակցությունը ինչ որ տարելա, նույն բարերն է կրկնում, նույն ձևի ինքը արտահայտվում, այսինքն ոնց որ իրան դեղը տված զոմբի դարձրած, ինքը եկել է նույն նախադասությունը կրկնում է։ Մի հատ խնդրում եմ այդ իր հին տեսանյութները դուք բացեք, կտեսնեք որ այսօր այդ օրվա տեսանյութը եւ իր հինը նույն ձևի ոչ մի տարբերություն չկա, այսինքն այս մարդու զապիս են արել, այս մարդուն ինչ որ սարքել են զոմբի եւ ուղարկել են ինքը անկապ նստել խոսում է, բայց ի՞նչ է խոսում, իր ասած բարրեցել ինքը ոչ մի բան չի հասկանում։ Նախորդ իր այդ վատ արարքից հետո մի բան հասկացա, որ ինքը պատրաստ է ծրագիրը ինչ որ մի երկու կոպեկ փող է վերցնում, գնում ծրագիրը իրականացնում, հետո գալի ներողություն ախպեր ջան, ցավը տանեմ, սխալվել եմ, կներեք, չեմ գիտակցել, չեմ գիտակցել, այդ օրը չհասկացա հետս ինչա կատարվում, անձամբ իմ հետ էլ է այդ օրը ինքը խոսակցություն ունեցել, մենք նույն ձևի իրան ասել ենք։ Նա ուղղակի պատվեր է կատարում, իր PR-ն է բարձրացնում խելացի ճիշտ իրական բարեգործ մարդուն քննադատելով։ Հնարավորանտ այս թավշա հեղափոխությունից հետո տվյալ տեսակի մարդիկ նոր Հայաստանում տեղ չունեն, քանի որ նմանատիպ մարդկանց նա եղել է, նորից արել է նմանատիպ քայլեր, ներվել է պարոն Ծառուկյանի կողմից եւ ներվելուց հետո նորից կրկնել է իր սխալը։ Մարդը պետք է մի անգամ սխալ անելուց հետո գիտակցի, որ երկրորդ անգամը արդեն անիմաստ է։ Չի կարելի նույն սխալը մի քանի անգամ կրկնել ու նորից նույն հիմարությունները կրկնել, ասել, որ դա սենց է, այսպես է, այնպես է։ Փոքրու միջին ձեռնարկատերերի եւ համերաշխություն հասարակական կազմակերպության նախագահի խոսքով էժանագին պատվեր կատարող Տիգրան Հովանիսյանը ամենայն հավանականությամբ առողջական լուրջ խնդիրներ ու օգնության կարիք ունի։ Միայն ոչ ադեկվատ ու հոգեկան խնդիրներ ունեցող մարդը կարող է այդպիսի վարքագիծ դրսևորել եւ իր վրա ուշադրություն հրավիրելու համար ժամանակ առ ժամանակ հանդես գալ մարզմի հասնող հայտարարություններով։